Crystal Line, Համովջուր, պատմական աղբյուրից։ Թուրքական կողմից հասկանալով, որ սա թեմա է, որ զգայուն է թե ռուսների համար եւ թե հայերի համար։ Ռուսները, ես չգիտեմ, ինչ միֆ են հորինել, որ Նժդեհը ֆաշիստ է եւ դրա համար իրենք գտնում են, որ Նժդեհի արձանը չպիտի լինի եւ Նժդեհյան գաղափարախոսությունը չպիտի լինի, բայց ուղղակի իրենց պետք է տեղեկացնել, որ եթե անգամ Նժդեհի արձանը լինի երեխաների աչքում կամ չլինի, Նժդեհը մեր ներսում է եւ ամեն մեկ մի հայ Նժդեհ է։ Եվ իրենք չեն կարող ուղղակի որևէ բան անել։ Եվ ֆաշիստական Թուրքիան, որ ամբողջ ժամանակահատվածում համագործակցել այն ժամանակվա ֆաշիստական Գերմանիայի հետ, այսօր փորձում է եւ համարձակվում է մի ամբողջ ֆաշիստական պետություն, համարձակվում է մատնանշել մեկ անձի եւ խնդիր առաջացնել այդ մեկ անձի գոյության հետ։ Այն դեպքում, երբ որ Նժդեհը ոչ թե ֆաշիստ է եղել, այլ եղել է հայամետ եւ ազգասեր, Եթե ազգասերը ուրեմն ֆաշիստ է, դա չի սիրել Թուրքին, ուրեմն ֆաշիստ է, այո, Նժդեհը չի սիրել, ես էլ չեմ սիրել եւ չեմ է սիրելու։ Եվ ուզեն թե չուզեն, պետք է համակերպեն այդ իրականության հետ, որ Նժդեհի արձանը լինելու է, Նժդեհի արձանը լինի թե չլինի, մեր ներսում Նժդեհը կա, անկախ այն բանից։ Մենք ամեն մեկս ենք Նժդեհ, ամեն մի հայ մարդ։ Եվ ես վստահ եմ, ով էլ իրեն չի համարում այդպեսին, ուրեմն ինքը հայ չի ինձ համար։ Կին Հովսեփյան, խորհրդանում փակ ռեժիմով քննարկվում է ապրիլյան քննից հանձնաժողովի տեսակացության հետևանքները, գործողությունների պլանը, այսպես ասած, դուք եւս նկատեցի, որ մասնակցում էիք, ձեզ համար մի շարք հարցերի պատասխաններ հասկանալի դարձան, ինչքան էլ նիստեփակ է ամեն դեպքում, ձեզ համար պարզ էր ինչ է կատարվել այդ օրերին կամ ձեզ հուսող հարցերի պատասխանները դուք ստացաք թե ոչ։ Հա, ճիշտ ասած, մեծ ակնկալիքներ չեմ ունեցել երբևէ հանձնաժողովից, որովհետև ապրիլյան պատերազմի ժամանակ էլ, ինչպես նաև 44-օրյա պատերազմի ժամանակ, շատերի նման ես կողքից նայող մարդ չէի եւ շատ բանի ականատես անձամբ եմ եղել եւ դրա համար հանձնաժողովի այսպես ասած զեկույցը ինձ համար այդքան կարեւոր չէր, ավելի շատ հակասական եւ խճճող ինչ որ բաներ էին, որոնք որ այն ժամանակ մի քիչ այլ տեսքով էր երևում, հիմա այլ տեսքով։ Ես կարծում եմ, որ հենց հանձնաժողովի անդամները իրենք խոսեն այս մասին եւ ավելի հստակ կասեն, թե ինչ են իրենք առհասարակ, որ շատերը կողքից նայող են եղել, ինչ եզրահանգման եկան առ։ Հանձնաժողովի նախագահ եւ անդամները պնդում էին մեզ այդ զրույցներում, որ երբ եզրակացությունը հրապարակվի, շատ բոլոր հարցերի պատասխանները տրվելու են եւ ամեն ինչ տեղն է ընկնելու։ Հիմա փաստորեն դուք բոլորովին հակառակ տեսակետն եք ասում, որ ավելի շատ խճճվեցիք։ Փաստորեն ձեզ համար այդքան էլ հստակ եզրակացություն չի եղել։ Գիտեք, նորից կրկնեմ, իմ եւ շատերի տարբերությունը շատ մեծ է, որովհետեւ ես ապրիլի 3-ից եղել եմ այնտեղ, խոչում հարամասն եմ որտեղ, իսկ այն մարդիկ, ովքեր Երևան քաղաքի կենտրոնում նստած լսել են, որ ապրիլյան պատերազմ է տեղի ունենում, էտել են, որ ապրիլյան պատերազմ է տեղի ունենում, այդ մարդկանց համար բնական է, որ պետք է շատ հարցերի պատասխաններ, որովհետև իրենք լսել են շատ բաներ ուղակի զրույցներից եւ հիմա որոշ բաներ գալիս տեղավորվում է դարակում։ Ինձ համար մի փոքր հակասություններ առաջացել է, որը կարար եւ առաջանար, այո, եւ ունեմ իմ հարցերը, որոնց պատասխանները հաստատ հանձնաժողովից չի, որ պետք է ստանամ, երևի ժամանակի խնդիր է, եւ երկրորդն էլ հարցը, այլևս ի՞նչ տարբերություն այդ հարցերի պատասխանը, երբ որ դրանից ահեղ 44-օրյա պատերազմ ենք այսօր պետք է քննենք։ Տիկին Հովսեփյան, տեսեք, սկզբում որ ստեղծում էին այս հանձնաժողովը, նշում էին, որ պետք է հանգամանքները քննեն, հանրության համար մի շարք հարցերի պատասխաններ տան, բայց հետո հայտարարեցին, թե ռազմական գաղտնիք է, պետական գաղտնիք է եւ այն հասանելի չպետք է լինի հանրությանը։ Այսինքն պետք է հասանելի լինի այն հատվածը, որը պետական գաղտնիք չի պարունա։ Ի վերջո ինչու ստեղծվեց այս հանձնաժողովը, ի՞նչ նպատակով, եթե վերջում պետք է հայտարարեին, որ պետական գաղտնիք է հրապարակելը։ Այնուամենայնիվ, այսպես թե այնպես, ստեղծման օրվանից պետք է բոլորը հասկանային եւ ոչ թե ասեին հրապարակավ է լինելու։ Ես կարծում եմ, որ հրապարակավ կլիներ, եթե սեպտեմբերի 44-օրյա պատերազմը չլիներ։ Բայց քանի որ 44-օրյա պատերազմը եղել է եւ շատ բաներ, այսինքն
այստեղ շատ ավելի մեղմ է Երևանը, քան իրականում 44 օր մի քանի օր առաջ տեսել եք մեր աչքով, դրա համար փակ գաղտնի է արվում, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ ի սկզբանե պետք է հայտարարվեր ցանկացած այս նմանատիպ քննությունները պետք է լինի, այսպես թե այնպես, այո, ընդհանրապես ես կարծում եմ, որ կամ լայնահոգություն չի ցուցաբերվել, որ ի սկզբանե ասվել է բաց կլինի եւ հրապարակային, կամ շատ չեմ պատկերացրել, թե ինչպես կարող է բանակին վերաբերող հետախուզական հարցեր քննարկվի եւ հետախուզության արդյունքներ քննարկվի եւ այդ դնել հրապարակ։ Իսկ Հովսեփյան Անդրանի Քոչարյանը նշում է, որ 44 օրյա պատերազմը շարունակություն էր ապրիլյան պատերազմի։ Այդտեղ այդ դուք նման բան տեսակ, այդ ուսումնասիրությունը, ուսումնասիրության մեջ։ Հա, ես տեսա մի բան, որ ապրիլյան պատերազմը շարունակություն էր 90-ական թվականների պատերազմի հանգուցալուծման եւ առհասարակ մեր երկրում պատերազմը շարունակական 30 տարի է, ոչ մի օր չի դադարել, այսօր նույնպես չի դադարել։ Իսկ ուսե կապ ուներ, որ Արտակ Դավթյանը գլխավոր штаբի պետ է հիմա եւ այն ժամանակ էլ բազմաթիվ խնդիրներ էին առաջացել այս խնդիրներ կային հենց Արտակ Դավթյանի մասով, անկամ Գորգիսյանն է ասել, որ անկամ ուրիշ խնդիրներ կան, ուսե այս գաղտնիության շղաշը ավելի մեծացավ այն պատճառով, որ հիմա Արտակ Դավթյանը գլխավոր штаբի պետ է եւ գիտեք իր քաղաքական իրադարձությունների արդյունքը, արդյոք սա ուղիղ կապ ունի թե ոչ։ Ես չեմ կարող դա գնահատեմ, որովհետև նախնական, այսպես ասած, տարբերակին ծանոթ չեմ եղել եւ հանձնաժողովում չեմ եղել եւ չեմ տեսել, որքանով է այստեղ ուղղորդվում, անձնավորվում կամ ինչ-որ բան, դրա համար թույլ տվեք գնահատում չտամ։ Մասնավորապես, որ այս պահին, հա, իմ ձեռքում չկան փաստեր եւ եթե լիներ էլ, պետք է նախ քննարկենք արդյոք դրանք իրավասու է որևէ կերպ խոսելու կամ չէ։ Ճիշտ կլինի, որ հենց հանձնաժողովի այն անդամները, ովքեր որ ներկա են եղել ամբողջ քննությանը, որոշ հարցերի մանրամասներ հենց իրենցից բարձակ, որովհետև այնուամենայնիվ իրենք են պատասխանատու արդյունքների համար։ Ինչքանով որակյալ քննություն եղավ, ինչքանով մարդկանց համբերությունը իրանք չչարաշահեցին, այլ ընդհակառակը վերջնարդյունքում ունեցան լուծումներ, սրանք իրենք պիտի պատասխանեն։ Տիկին Հովսեփյան, դուք ինչ եք լսել, որ խճճել այդ ձեզ, նոր ասեցիք, լսեցի տեղեկություններ, հա, որոնք խճճում են, ինչներ ձեզ լսեցի տեղեկությունները, այսպես ասեմ, հա, ես քանի որ շատ բաներ ականատես եմ եղել եւ այստեղ այն ինչի մասին խոսվեց, զուտ իմ ինֆորմացիային նախկին ունեցած ինֆորմացիայի եւ ներկայում ստացած ինֆորմացիայի առումով է, որը ես պետք է պատմեմ, այսքան բան, որի մասին, եթե ուշադիր եք եղել, 2016 թվականից մինչ օրս չեմ խոսել։ Եվ այսօր ինչպես եք կարծում, ես պետք է անգամ այն ժամանակ, երբ որ 2016 թվականից հետո մամուլի ասուլիսները անընդհատ տվել եւ տեղյակ եք, որ պատերազմից հետո դա միշտ եղել է, այդ ժամանակ անգամ այդ խնդիրների մասին չեմ խոսել, լինելով նաեւ ինչու՞ չէ, այո, չհամակրողը այդ ժամանակվա իշխանությունն էր, կապ չունի, այսինքն եթե պատերազմական իրավիճակ, եթե պետության անվտանգության խնդիր է, դրա մասին չպիտի խոսես եւ որքան է ուզում է խճճվես։ Հակասող տեղեկությունները, այսինքն լսեցի։ Այո, ինձ համար հակասող տեղեկությունները։ Հիմա մնում է հասկանալ իմ աչքի տեսած դեր ավելի ճիշտ թե այն լսած ինֆորմացիաների վերաբերյալ թուրտվեք չմանամասն։ Դուք ինչ որ այդպես բացահայտում արվեց, օրինակ վերացողների անուններ տվեցին թե չէ։ Նարեկ ջան, եթե պետք է այդքան բաց խոսենք, ապա բաց կանենք ամբողջ լիստը, եթե կարելի է այդ մասով, այլևս ես չխոսեմ, եւ հենց նույն Անդրանիկ Քոչարյանին հնարավորություն կունենաք անընդհատ հարցեր տալու եւ պարզելու, որովհետեւ ինքն է պատասխանատու, ինքն է ղեկավարել եւ ինքն էլ պետք է ասի։ Տիկին Հովսեփյան, առաջիկա ընտրությունների մասին դուք որոշում ունեք մասնակցելու եք եւ հայո առաջիկա ընտրությունների մասով մինչ այս պահս առհասարակ չունեմ հետաքրքրվածություն մասնակցության, ունեմ առաջարկներ, չեմ քննարկել կոնկրետ, հա, եւ այն ամենայնիվ հակված եմ չմասնակցել։ Որ ուժերից են առաջարկները, քանի որ իրենք չեն բարձրացել, թե դուք էլ չեք բարձրացել։ Նախկին իշխանությունների ներկայացուցիչների կողմից նախկին արտախորհրդարանական տարբեր կուսակցությունների այսպես, բայց այս գործը եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանը բացառում եք որ դուք միանշանակ, եթե պետք է նորից գնամ իրենց հետ խորհրդարանական ընտրությունների, ել ինչի համար դուրս եկա։ Ինչի մասին։
ուրախ։